Դևն ու հրեշտակը Թամարի հոգու հետ վերադառնում է Հայաստան։ 95-ին գողացված նկարը պաշտոնական հանդիպման ամենատպավորիչ անակնկալն էր։ Այստեղից կտրված էր։ Հայկական պատվիրակության մոսկովյան արդյունքները։ Անցաչափած փոթորկվեց Բաթումը, քանի կիլոմետր ժամի հասավ Աջարիայում քաղաքական փոթորիկը, երբ ոստիկանը տուգանեց 2 վարորդի։ Անկարգությունների ալիքը հասավ, ալեկոծեց նույնիսկ Թբիլիսին։ 5 փաստ այն մասին, թե ինչպես բռնկվեց փոթորիկը Բաթումում։ Մեկ այլ բռնկում Եվրոպայում, մեկը մյուսի հետևից եվրոպական երկրներում աճում է ազգայնական գաղափարախոսությունը։ Առաջինը Թրամփն էր, իսկ որերորդն է Նիդերլանդները։ The Netherlands second. Չափազանց կարևոր եւ ազգայնական խորհրդարանական ընտրություն, որ վռնդեց Էրդողանի նախարարներին եւ դարձան առաջին հոլանդական քննությունները։ Եգիպտոսում վերանայում են արաբական գարնանն ընկած առաջնորդի պատժաչափը։ Հոսնի Մուբարակը մեղավոր չէ անկարգությունների ժամանակ սպանվածների գործում։ 6-ամյա բանտարկությունից հետո տուն է վերադառնում փառազերծված փարավոնը։ Քաղաքական ուժերն այս շրջանում ներկայացնում են տնտեսական ֆանտաստիկ թվեր։ Երբեմն աշկերտից չես հավատում, որտեղից են վերցրել այդ թվերը։ Մենք չենք կարող օդից առաջ։ Թուղթ ու գրիչով Նելի Հարությունյանը նստել հաշվել է բոլորի խոստումնալից խոստումները։ Խորհրդարանական ընտրությունը կորոշի Հայաստանի հաջորդ ղեկավարին, վարչապետին, քաղաքական ուժերի մի մասն արդեն հայտարարել է իրենց թեկնածուի անունը։ Ով չի հայտարարել, մենք ենք հարցրել։ Post factum-ը մեկ առ մեկ պարզել է, թե ով է նա։ Ինչպես միշտ շաբաթվա բլից հարցում եւ երգ։